Պետիեկամուտների կոմիտեն պարզաբանում է տարածել հայ վրացական սահմանի բավրայի անցակետում տեղի ունեցած իրենց բնորոշմամբ անախորժ միջադեպի մասին։ Ինչպես հայտնել են բավրայի անցակետում ծեծի ենթարկվելու մասին էր ահազանգել Գյումրիի բնակիչ Լևոն Գասպարյանը։ ՊԵԿ-ը վստահեցնում է, որ քաղաքացին պարբերաբար անցնում է բավրայի անցակետով անձնական օգտագործման ապրանքների անվանտակ ներմուծելով կենցաղային ապրանքներ։ Հաճախ ինքը և ուղեկցողները լինում են ոչ թափ, միտումնավոր ագրեսիվ են բախում իրենց հայտարարագրման ենթակա ապրանքները քողարկելու համար։ Դեպքի օրնել են նրանք ըստ ՊԵԿ-ի ոչ սթափ վիճակում եղել։ Քաղաքացիների ներկայությամբ հնչեցրել են հայ հոյանքներ, փորձել են վնասել պետական գույքը, չեն ենթարկվել մաքսային ծառայողի օրինական պահանջներին, ցուցաբերել են դիմադրություն։ Ավելի վաղ Լևոն Գասպարյանը Հայլուրին պատմել էր, որ իրենց ծեծի են ենթարկել մաքսատան 25 աշխատակիցները, միայն մեկը հերթափողի պետն է փորձել կանգնեցնել կռիվը։ Ըստ Գասպարյանի, կնոջ և 18 տարեկան աղջկա աչքի առաջ նախարվածել են իր 65-ամյա հորը, եղբորը, հետո իրեն։ Լևոն Գասպարյանը երրորդ կարգի հաշմանդամ է, նրա խոսքով վեճի պատճառը Վրաստանից տանն ուտելու համար բերված 5 կիլոգրամ պնդուկն է եղել։ Մաքսատանը իրեն մեղադրել են ապօրինի ներմուծման փորձի համար։ Ուրեմն ես կուկամ Tamojun peda, դուք արդեն 3 անգամ անցել եք գարեն գոլոր, դուք երրորդ անգամ ներմուծեք Հայաստան, 5 կիլոգրամ կաղին ինչը ներմուծեմ գայես, ավսվա մեջ չուլավելի 4 անգամ, ուրեմն կանջեցին խորես դուս, չորեն խուշանանոցը, դուս կանջեցին զաղին կցին բաշ, սալուգ եմ, դուք խելացիեք, համապատասխան մարմինեին կինեին, կայն մեզ էին աղտեջան, ես իշպենեք, լավեք պարզաբանենք. Բոշե, քաշեն ծեզեն։ Բարեկամ ունի մեզ, ճիշտապ գուկամ խոսին, դա դեն մերի պամիտոց թմե։ Մի արդին կամ ունի գասիմ են, որ ենք ալենք ինգիրոց անգամ է գասեն, պամիտոը չի լղջ է, հա, դես պան կարելի է։